Հաղորդում են ամփոփել են մարզային իրադարձությունները, մարզայինի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես, Հայաստանի Հանրապետությունում նոյեմբերի 4-ը նշվում է որպես սոցիալական աշխատողի օր։ Սոցիալական աշխատողի գործունեության նպատակը մեկն է՝ օգնել կյանքի դժվարին իրավիճակում հայտնված մարդուն, ընտանիքին աջակցել նրան լուծելու իր խնդիրը։ Օրվա կապակցությամբ հանդիպում է կայացել Լոռու մարզպետարանում ոլորտում Լոռեցի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Անի Հարությունյանն է շարունակում թեման։ 2009 թվականից կառավարության որոշմամբ նոյեմբերի 4-ը նշվում է որպես սոցիալական աշխատողի օր։ Մարզպետարանում տեղի ունեցավ ոլորտի ներկայացուցիչների եւ ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանի հանդիպումը։ Ձեռքբերումների եւ խնդիրների, կառավարության որոշումների եւ ապագա անելիքների մասին խոսվեց քննարկման ընթացքում։ Խնդիրները, որոնց բախվում են սոցիալական աշխատողները, բազմաթիվ են, սակայն ըստ Սարգսյանի լուծումը մեկն է՝ փոխկապակցված աշխատանք եւ համագործակցություն։ Մասնագիտությունը որպես հասարակական աշխատանք դեռ նոր է եւ ունի ինտեգրման խնդիր, զարգացման տարբեր փուլեր անցած սոցիալական աշխատանքի գաղափարը Հայաստան ներթափանցեց խորհրդային միության փլուզումից հետո, երբ Հանրապետությունը ժառանգություն ստացավ տնտեսական, սոցիալական, հոգեբանական բազմաթիվ խնդիրներ, որոնք իրենց կնիքը դրեցին մարդկանց կենցաղի, ապրելակերպի, մտածողության, հոգեբանության վրա։ Միաժամանակ ձեռքբերեցին այնպիսի խնդիրներ, ինչպիսիք են փախստականների, անօթևանների հսկայական բանակը, բազմաթիվ որբեր եւ իրենց հարազատների կորստը ողբացող մարդիկ։ Այսպիսի մարդկանց օգնելու համար հարկավոր է ստեղծել ծառայությունների լայն ցանց ու պատրաստել մասնագետներ, որոնց միջոցով հնարավոր կլինի կազմակերպված ու որակյալ դարձնել մարդկանց ցուցաբերվող օգնությունը։ 20-րդ դարի մեծագույն ձեռքբերումներից մեկը սոցիալական աշխատանքի ինստիտուտն է։ Երբեմն խնդիրներն առաջանում զուտ սոցիալական կարգավիճակից ելնելով ընտանիքների, արդեն հիշում են մեզ, քանի որ կարևորում են մեր դերը հասարակության մեջ, եւ ինչու՞ չէ, լավ է ստում, եւ գնահատված է ստում, լավ է ստում քեզ։ Նարեկ Սարգսյանը տոնի շրջանակներում այցելեց սոցիալական աշխատանք կատարող մարզային մի քանի կառույցների, ծանոթացավ վերջիններից ծրագրերին, ձեռքբերումներին եւ սպասվելիք աշխատանքներին։ Այսի նպատակը մեկն էր 2015-ին ոլորտում գրանցած զգալի հաջողությունները բազմապատկել։ Հիմնական խնդիրը, որը ամեն օր փորձում ենք լուծել, դա այն է, որ մարդիկ չեն գիտակցում, որ իրենք խնդիր ունեն կամ խնդիր ունենալը դա համարում են շատ վատ բան։ Բայց եթե կա խնդիր, կա նաև լուծում։ Պատահական չէ, որ մենք այսօր ուղղակի փորձում ենք մեր սոցիալական աշխատողներին եւ մեր շնորհակալությունը հայտնել։ Իհարկե ես կրկնվում եմ, բայց պետք է ասեմ, որ սոցիալական աշխատողը երբեք չպետք է սպասի շնորհակալության, դա շատ ծևագործ աշխատանք է եւ ինքը պետք է շնորհակալությունը տեսնի իր շահառուի դեմքին, երբ որ ինքը իր շահառուի խնդիրներից թեկուզ որևէ մեկը կարող է հաջողությամբ լուծել։ Մարզը այս առումով զգալի առաջընթաց ունի եւ խնդիրները, որոնց բախվում են սոցիալական աշխատողները, հիմնականում իրենց լուծումը ստանում են հարցի խորը ուսումնասիրման եւ շղթայական աշխատանքի արդյունքում։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքն այսօր Շիրակամուտն է, այստեղ խնդիրների խնդիրը ոռոգման ջրի ցանցի անմխիթար վիճակն է։ Համայնքի եւ համայնքի այլ խնդիրների մասին հաջորդիվ։ Լոռու մարզի Շիրակամուտ համայնքում գլխավոր խնդիրը խմելու ջրի ցանցի անմխիթար վիճակն է։ 35 կիլոմետր երկարությամբ խողովակաշարը խորհրդային ժամանակներից է եւ այսօր նորոգման կարիք ունի։ Հին ցանցի պատճառով խափանումները հաճախակի են դարձել, սակայն ֆինանսական միջոցները բավարար չեն խնդրին լուծում տալու համար, նշեց համայնքի ղեկավար Սամվել Մազմանյանը։ Ճանապարհներն անբարեկարգ են, աշխատատեղերի բացակայության խնդիր եւս կա։ Համայնքը գազաֆիկացված է, գյուղում գործում է երկու դպրոց, մեկ երաշտական դպրոց, ինչպես նաեւ մանկապարտեզ։ Գյուղում ոռոգման ցանցի խնդիր չկա, իսկ ահագյուղ տեխնիկան խորհրդային տարիներից է։ Հիմա այսօր համայնքի համար խնդիրը խմելու ջրագծերի վերանորոգումն է։ Ամենակարևորը այսօր, որ մենք չենք կարողանում նորմալ հաճախակի խափանումներ լինում։ Ես եթե կազմում եմ, չկան հեռավորության վրա բավականին բարձր տարածքներ, մինչև Գոգարանի բարձունքներից են մենք ջուրը վերցնում խմելու։ Դա հիմնական խնդիրը դա է։ Ուժմնացած ասենք ընդցածի քարտեր լուծվում են, ինչ որ ձևով կարգավորվում է։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Այժմ մեկ մարզական լուր Վանաձորում ավարտվեց աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության սեղանի թենիսի բաց առաջնությունը, որին մասնակցում են Երևանի, Գյումրու, Սպիտակի, Ալավերդու եւ Վանաձորի թիմերը։ Թե ովքեր են լավագույնները, տեղյակ է Վաչե Մատինյանը։
Աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության սեղանի թենիսի բաց առաջնությունը անցկացվեց Վանաձորում, որին մասնակցում են Երևանի, Գյումրու, Վանաձորի, Սպիտակի եւ Ալավերդու թիմերը։ Առաջնությունը անցկացվեց երկու փուլով՝ 15-ից 18 տարեկան եւ 14-ից ցածր տղաների եւ աղջիկների միջև մրցապայքարով։ Աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության նախագահ իր խոսքում նշեց, որ նման բնույթի մրցաշարերը այսուհետ շարունակական կլինեն։ Դալիճի անորոքումից հետո ես արդեն որոշեցի, եւ դա արդեն կդառնա ավանդական, որ այս մրցումները աշխատանքային ռեզերվներ կազմակերպության բաց սեղանի թենիսի բաց առաջնությունը կազմակերպի ամեն տարի ու դարձյալ տարիքային տարբերություններով, որպեսզի երեխաները կարողանան վերցնել իրենց հասանելիք մրցանակները։ Մրցաշարի վերջում հայտնի դարձան սեղանի բաց թենիսի առաջնության հաղթողները։ 15-ից 18 տարեկան աղջիկների պայքարում առաջին տեղը գրավեց աշխատանքային ռեզերվների կազմակերպության Սան Միլենա Սարոյանը։ Երկրորդ հորիզոնականը զբաղեցրեց Երևանի մենապայքարային մարզադպրոցի Սան Արմինե Պետրոսյանը, իսկ երրորդ տեղը նույն մարզադպրոցի Սան Անի Ռայսյանը։ Նույն տարեկան խմբի տղաների առաջնությունում Երևանի մենապայքարային մարզադպրոցի Սաներ Նարեկ Նիկողոսյանն ու Էդուարդ Անտոնյանը զբաղեցրին համապատասխան առաջին և երկրորդ հորիզոնականները, իսկ երրորդ տեղը գրավեց աշխատանքային ռեզերվների կազմակերպության Սան Սամվել Պետրոսյանը։ Հայերիս համար սա ավելի հարիշ ձև է մեզ համար, որովհետև մեծ ճկունություն է մտքի հարկավոր, ռեակցիա, արագություն, կողմնորոշում արագ տարածության մեջ եւ ժամանակի, այնպես որ սեղանի թենիսը նաեւ մյուս մարզաձևերի համար կարող է օգտակար լինել։ Աղջիկների 14-ից ցածր տարիքային խմբի մրցապայքարում առաջին տեղը գրաված Մարիա Գալստյանը ներկայացնում էր Երևանի թիմը։ Մարզուհին արդեն 6 տարի է զբաղվում սեղանի թենիսով։ Ես այս սպորտը շատ եմ սիրում, այսօր առաջին տեղը գրավեցի, 6 տարի է զբաղվում եմ սպորտով, ունեմ էլի հաջողություններ։ Աշխատանքային ռեզերվներ մարզական դպրոցի կազմակերպության վերանորոգված դահլիճում բժշկի ուղղորդությամբ դասընթացների են հաճախում նաև տեսողական խնդիրներ ունեցող երեխաները։ Ըստ կազմակերպության նախագահի, վարժությունները օգնում են տեսողական խնդիրների նվազեցմանը։ Վաչե Մատինյան, Անի Աղաջանյան, Լիլիթ Յոլչան, Մոլորակ։ Տաշիր հիմնադրամը դեր ժամանակակից մանկապարտեզներ կկառուցի նաև Իջևանում, Սպիտակում եւ Ալավերդիում։ Սպիտակում օրինակ մանկապարտեզի կառուցումը օրակարգային էր, քաղաքում թվարկում են միմյանց մոտ գտնվող թաղամասերը, որոնց կենտրոնում կգործի Կարապետյան ընտանիքի միջոցներով կառուցված մանկապարտեզը։ Վարպետաս թաղամասը, ուզբեկական թաղամասը, Գրիգոր Լուսավորիչ թաղամասը, էստոնական թաղամասը, շվեյցարական, իտալական թաղամասերը, որտեղ ունենք մանկապարտեզ։ Այստեղ արդեն մեկնարկել են հողային աշխատանքները, դա սպիտակցիների աչքից չի վրիպել, նոր մանկապարտեզը փաստորեն թոր ունենալու լավ առիթ է։ Իմ տղան էլ ամուսնացել է, երևի շուտով կունենանք, էլի բալիկ կունենանք, մենք էլ զատը ուրախացել էին, ասում են, այնա երեխա ունենանք, ստեղ մոտիկա մանկապարտեզ կտանք։ Շատ շուտով հողային աշխատանքներ կսկսվեն նաև Իջևանում եւ Ալավերդիում, մինչ այդ Կարեն եւ Սամվել Կարապետյանների միջոցներով ավարտին են մոտենում Ստեփանավանի եւ Տաշիրի մանկապարտեզների կառուցման աշխատանքները, որտեղ կհաճախեն հարյուրավոր երեխաներ։ Գաղտնիք չէ, որ մեր երկրում մեղմասած ոչ բոլոր մանկապարտեզներն են գտնվում բարվոք վիճակում, իսկ եղածները լիարժեքորեն չեն բավարարում առկապահանջարկը։ Ուստի պատահական չէ, որ կրթության ոլորտը մշտապես ուշադրության կենտրոնում պահող Տաշիր հիմնադրամը բարբերաբար նոր մանկապարտեզներ է կառուցում։ Կարապետյան ընտանիքի համոզմամբ այս ոլորտում կատարվող ցանկացած ներդրում միտված է ապագային, այդ ուղղությամբ տարվող աշխատանքների պտուղները բոլորս քաղելու ենք վաղը, եւ պատահական չէ, որ այս ծրագիրը եւս շարունակական է լինելու, խոստանում են հիմնադրամը։ Դրամից առաջիկայում նոր մանկապարտեզներ են կառուցվելու նաև հանրապետության այլ համայնքներում։ Գեր ժամանակակից ակնահաճո և հարմարավետ կառույցները ընտանիքի համոզմամբ կրթության և դաստիարակության երկարատև ու բարդ շղթայի հիմքն են։ Կարապետյան ընտանիքի միջոցներով շարունակվում են մեծածավալ այլ ծրագրեր եւս վերջիններից ֆինանսավորմամբ Վանաձորում էլ ավարտվում են մարզային հիվանդանոցային համալիրին կից կրկին գերժամանակակից ծննդատան շինաշխատանքները, ինչպես ասում են հիմնադրամից, ամեն ինչ դեռ արջևում է։ Ինչպեսի եղանակ է լինելու, բոլոր մանրամասները գիտի Անի Մարուկյանը։ Քիչ անց հետևեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաջողություն։ Սփյուռք տեղեկատու, զանգահարել 51 99 99 հեռախոսահամարով։ Փնտրում եք որևէ կազմակերպության հեռախոսահամար։
Զանգահարեք Սփյուռք շուրջօրյա տեղեկատու 51 99 99. Անվճար տեղեկատվություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի 20,000 կազմակերպությունների և պետական կառույցների մասին. Սփյուռք տեղեկատու 51 99 99. Անհրաժեշտ տեղեկատվություն օրվա ցանկացած պահին 51 99 99. Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։ Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ։ Իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ ծանոթանանք օթերևութ հաբաների կանխատեսումներին։ Նոյեմբերի 5-ին Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 15 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների՝ Տաշիրում 1 աստիճան ցրտից 14 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերային ժամերին կանխատեսվում է 4-3-ը մինչև 14 աստիճան տաքություն, Սպիտակում 0-ից մինչև 14, Ստեփանավանում գիշերային ժամերին սպասվում է 2-3-ը մինչև 15 աստիճան տաքություն, Վանաձորում 3-ից մինչև 17 աստիճան տաքություն և Մայրաքաղաքում գիշերային ժամերին կանխատեսվում է 1-3-ը մինչև 18 աստիճան տաքություն։ Հայաստանի տարածքում նոյեմբերի 5-ին սպասվում է առանց տեղումների հիմնականում արևային եղանակներ։ Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 5-ից 6-ին կբարձրանա 1-ից 3 աստիճանով։ Մայրաքաղաքում հիմնականում սպասվում է առանց տեղումների եղանակ, ինի ժամանակ առժամանակ սպասվում է անձրև։ Այժմ մի քանի եղանակային լուրաշխարից։ Ինդոնեզիայի Ալոր կղզում 6.3 մագնիտուդով երկրաշարժի հետևանքով լրջորեն վնասվել են բնակելի տներն ու շենքերը։ Բնակչության շրջանում տուժածներ չկան։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է արևելյան Թիմոր մայրաքաղաքից Դիլեից 83 կիլոմետր հեռավորության վրա։ Այս մասին հայտնել է ԱՄՆ-ի երկրաբանական ծառայությունը։ Իսկ հայ Եգիպտոսի Ալեքսանդրիա նահանգի իշխանությունները նոյեմբերի 4-ին արտակարգ իրավիճակ են հայտարարել կապված հորդառատանձրևների հետ, որոնք արդեն երկրորդ օրն է չեն դադարում։ Ջրիտակ են անցել մի քանի բնակավայր, այդ թվում նաև երկրի հյուսիսային մայրաքաղաքը, Ալեքսանդրիան։ Քաղաքի առանձին շրջաններում ջրի մակարդակը բարձրացել է մինչև 1 մետր։ Ջրիտակ են անցել խճուղիներ, արգելափակվել է մեքենաների անցումը շատ թունելներով և ավտոմայրուղիներով։ Քաղպաշտպանության ուժերը կարողացել են աղետի վայրից հանել 72 մարդու, տուժածներ չկան։ Իսկ օթերևութաբանների կանխատեսումները հուսադրող չեն, մոտ օրերս երկրի ամբողջ տարածքում սպասվում է ջերմաստիճանի նվազում և
հորդ արատ անձրևներ։ Եղանակի մասին այսօր այսքանը, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։